Բարի օր ձեզ, ես Արինա Սահակյանն եմ, ուսեցի եմ, սվերում եմ Պապիկ Ավալյանի անվան միջնակարգ դպրոցի 5-րդ դասարանը, այսօր ձեզ կպատմեմ Խրամի ձորի ուտակ խմբի մասին։ Մուսես գեղն ունի հարուստ մշակույթ, գեղի տարածքը կան հին բնակատեղինի, խաչքանի ու նոր սարքած եկեղեցի։ Գեղն ունի իրան ավանդույթնին, սովորույթնին ու կենցաղան։ Ավանդույթներից մեզ ահսել ազգային եկեղեցական տոները ու Սովետ միության վաղտը նշվող պետական տոները։ Հատկապես լավ ենք նշում վրթիվերը։ Վրթիվերը գեղացունցով հվակվում են, քինում ենք մեր հանդերը, կյառ ենք մատաղանում, մի լավ քեֆ ենք անում, երեխեքները ջրջջհանի են տալի։ Համել նշում ենք մայիսի 1-ը։ Մայիսի 1-ին թաղցունցով հվակվում ենք, քինում ենք մեր հանդերը, խրոված ենք անում, մի լավ քեֆ ենք անում, երեխեքները հավալի են տալի։ Մեզ ահսել թե գեղը վենց են նշում Սուրբ Ծնունդն ու Աստվածահայտնությունը։ Սուրբ ծննդյան պատարագի դիետը տերտերի հետ քյացել են տաք աղբյուրը ու կատարել ջրորներքի կարգը։ Գեղի ջրերը սկիզբ են առնում Խրամի ձորիցը, վերջ էլ գտնվում է տաք աղբյուրը։ Տաք աղբյուրն ունի բուժիչ հատկություն, վերջի մարդիկ մատաղ են անում ու հիվանդությունին բուժում։ Բարի օր ձեզ, ես Ռուզաննա Բադալյանն եմ, Մուսես գեղիցը, սվերում եմ Պապիկ Ավալյանի անվան միջնակարգ դպրոցի 5-րդ դասարանում։ Այսօր ձեզ կպատմեմ մեր գեղի Ալլահի քարի մասին։ Ալլահի քար, Աստծո Աստծո քար։ Գտնվում է գեղի հյուսիսային մասում, հին վաղտը անուննել է Աստծո Աստծո քար։ Մեր հրեման լեզգինիքը անուն դրել են Ալլահի քար, դահել միջև այսօր գեղում են ասում։ Հվի մի կուճուր պատմություն Աստծո Աստծո քարի մասին, պատմությունը սհեյա։ Ուրեմն մի մարդ, ով ապրել Աստծո Աստծո քարի տակին, քնացել է մեր հրեման լեզգիներից մի հավի թուղթ նավերկայ, բայց հախը տվել չի, լեզգինը եկել է գեղը, ասել է թե այդ մարդը տունը վերդյա, գեղեցիկ էլ Աստծո քարն են ցույց տվել, նա էլ ասել է Ալլահի, դահել միջև այսօր քարի անունը մնացել է Ալլահի քար։ Ես Ամալիա Ավալյանն եմ, սովորում եմ Մուսես գեղի Պապիկ Ավալյանի անվան միջնակարգ դպրոցի 4-րդ դասարանում։ Այսօր ձեզ կպատմեմ Թմրքյունի մասին։ Թմրքյուն, Լենք Թեմուրի բանակում վայրը։ Լենք Թեմուրը երբ որ հարձակվում է մեր գեղի վրա, բանակում է գեղի դիմացի Սարի գլխին եւ պալատում Քյասպար գեղի։ Քյասպարի բնակիչները ոչ միայն կարող են պաշտպանվել, այլ հետ շպրտել թշնամու ուժերը։ Դրանի յետը գեղի բնակիչները այդ սարն անվանում են Թեմուրի քու մտնելու վայրը։ Ճայլիս ձեզ, ես Վիկտորիա Այվազյանն եմ, մուսեցի եմ, սովորում եմ Պապիկ Ավալյանի անվան միջնակարգ դպրոցի 5-րդ դասարանում։ Այսօր ձեզ կպատմեմ մեր գեղի աղբյուրի մասին։ Մեծ աղբյուր, սարը աղբյուր, իրեք աղբյուր, սենց է կոչվում գեղի համարյա մեջ տեղը սարքած աղբյուր։ Սարքողնիքը ըլել են գեղի վարպետնիքը, այս գեղի ամենահին աղբյուրն է։ Դրից օգտվել են գեղի ողջ բնակչությունը, մինչև 1970 թվականը, մինչև պատկաստներում քաշել են ջուրը։ Իրեք աղբյուրը սիրահարվածների համար հատուկ տեղ է, այս ըստի էին ըլեմ սաղսիային հանդիպումնին, ըստի էին մուսեցի տղերքը աչք տնում իրենց սիրածների վրա։ Այն ավանդույթի մասին մուսեցի տղերքը գիացել են իրենց ծնողներից։ Ես Լիլիթ Պատյանն եմ, ապրում եմ Մուսես գեղում, սվերում եմ Պապիկ Ավալյանի անվան միջնակարգ դպրոցի 5-րդ դասարանում։ Այսօր ձեզ կպատմեմ ծակ քարի մասին։ Ծակ քարը, որը գտնվում է գեղի արևմտյան մասում, բնական ժայռի մեջ փորված ամրոց է։ Այն ունի հարուստ պատմություն։ Ծակ քարը հայտնի է Բագրատունիների շրջանից։ Այն ծառայել է որպես պաշտպանական ամրոց և դարձել գեղի ինքնապաշտպանության կենտրոն։ Ըստ մեզ հսած տեղեկությունների ծակ քարը կապ է ունեցել ստորգետնյա ճանապարհով Ցլիկ ամրամի ամրոցի հետ։ Արաբների դեմ կազմակերպած պատերազմը մասնակցել է նաև մեր գեղը և ամրոցը դարձել է ինքնապաշտպանության կենտրոն։ Ծակ քարը մինչև 19-րդ դարը ծառայել է ինքնապաշտպանության կենտրոն, իսկ հիմա
կարիք ունի բացման եւ պատմության վերականգնման։ Դե ժողովուրդ ջան, այսօր էսքանը, բայց առայք հազարդ ունենք պատմիլի։